Վանաձորում մեկնարկեց Կոմիտաս պատանի երաժիշտ կատարողների մրցույթ փառատոնը։ Մրցույթը Վանաձորի քաղաքապետարանի կողմից կազմակերպվում է երկրորդ տարին։ Մասնակցում են Վանաձորի, Ալավերդու, Սպիտակի, Օձունի և Ախտալայի երաժշտական և արվեստի դպրոցների, դաշնամուրային, լարային, փողային և ժողովրդական գործիքների, ինչպես նաև երգեցողության բաժիններում սովորող 60-ից ավելի պատանիներ ու աղջիկներ։ Մրցույթ փառատոնի նպատակն է ի հայտ բերել նոր տաղանդների, ինչպես նաև ստուգել մասնակիցների գիտելիքներն ու երաժշտական կարողությունները։ Այս մրցույթի նպատակն է ի հայտ բերել շնորհալի երեխաներին մեր մարզում, մեր քաղաքում, նրանց հնարավորություն տալ աճել, ավելի բարձրացնել իրենց մասնագիտական մակարդակը, մասնակցել ավելի բարձր մրցույթների, հանրապետական, միջազգային մրցույթների։ Այս մրցույթի միջոցով ենք մենք իմանում, թե ինչ մակարդակում են գտնվում մեր երաժշտական և արվեստի դպրոցները։ Ամեն ինչ նորմալ է, բայց ունենք մենք աշխատելու տեղ, մենք մեր ցուցանիշներով փորձելու ենք հանրապետությունում լինել առաջիներից մեկը, մենք այդ պոտենցիալը ունենք, ունենք այդ դարբնոցը, ունենք բարձր մակարդակի դասատուներ և մանկավարժական կոլեկտիվ, և ի ուրախություն մեզ ասեմ նաև, որ մարզային և քաղաքային իշխանությունները ոչինչ չեն խնայում, որպեսզի երեխաները իրենց արտադպրոցական կրթության ընթացքում ոչինչից հետ չմնան, և դրա վարապացույցն է նման միջոցառումները։ Մրցույթի մեկնարկը դրվեց մայիսի 8-ին, բացման արարողությանը ներկային մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, երաժշտ արվեստի վաստակավոր գործիչներ ու ուսուցիչներ։ Մասնակիցներին հաջող ելույթներ մաղթեց փոխքաղաքապետ Արման Բեռնեցյանը։ Ամենայն հայոց մեծ երաժշտի Կոմիտաս վարդապետի թողած ազգային հարուստ ժառանգությունը անաղարտ պահպանելու ու զարգացնելու կոչով էլ հանդես եկավ Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի առաջատար մասնագետ Մահեր Մելիքյանը։ Հյուրերին դասական խմբերգերով ողջունեց Վանաձորի կամերային նվագախումբը, ապա սկսվեց մրցութային փուլը։ Դաշնամուր, դուդուկ, ջութակ, սաքսոֆոն, կանոն, թար ու երգեցողություն։ Գործիքները բազմազան էին, ժանրերը նույնպես, սակայն անկախ ամենից պատանի երաժիշտները փորձում էին լավագույնս հանդես գալ։ Յուրաքանչյուր բաժնում մասնակիցներին գնահատում էր 5 հոգուց բաղկացած պրոֆեսիոնալ ժյուրին։ Լիանա Խաչատրյանն այն եզակի իգական սեռի ներկայացուցիչներից է, ով թար է նվագում։ Արդեն 3 տարի է, ինչ սկսել է երաժշտությամբ զբաղվել։ Շատ է սիրում իր գործիքն ու հպարտությամբ BBM դուրս գալիս։ Կոմիտաս մրցույթ փառատոնին մասնակցում է առաջին անգամ, ակնկալիքներն էլ մեծ են։ Ակնկալում եմ, որ ես հաղթ եմ մրցույթում, ես չեմ ուզում, որ ասեմ ինքը աղջիկա, ինքը տղա, և ես իմ գործիքը շատ սիրում եմ և կուզեմ, որ բոլորն էլ նվագեն այս գործիքը, աղջիկ լինի թե տղա։ Համյա Էդմոն Գյուրջանյանն էլ երգարվեստով զբաղվում է շուրջ 2 տարի, երկրորդ անգամն է, ինչ մասնակցում է մրցույթին։ Հույս ունի, որ այս անգամ իրեն կհաջողվի մրցանակային տեղ զբաղեցնել։ Սա 2-րդ անգամն էր, այն անգամ ինձ մոտ չէր ստացվել տեղ զբաղեցնել, հիմա երևի կստացվի։ Ինչ ակնկալիքներ ունես, ինչ ես սպասում ժյուրի անդամներից, քեզնից, չգիտեմ, հանդիսատեսից, որ իրենք լավ կգնահատեն ինձ և կսպասենք լավ արդյունք։ Thank you.
արդեն Կզարթումյանի անվան երաժշտական դպրոցի համերգային դահլիճում հնչում են հաղթողների կատարումները։ Հանդիսականների բուրընծափողությունների ներքո բեմ են բարձրանում մրցույթ փառատոնի խիստ և օբյեկտիվ ժյուրիի, այսպես ասած, բովով անցած լավագույն մասնակիցները։ Պարգևատրվում են պատվոգրերով, հուշանվերներով և իհարկե գովասանքի խոսքերով։ Մեր երեխաները տաղանդավոր են միանշանակ, դրանում երկու կարծիք լինել չի կարող, աշխատելու տեղ միշտ կա և դրա անհրաժեշտությունը կա, և սա յուրօրինակ խրախուսող միջոց է, որ երեխաները ձգտեն էլ ավելի մեծ բարձունքների հասնելու իրենց հասակակիցների շրջանակներում, այդ առումով շատ կարևոր է։ Սաներից բացի խրախուսական մրցանակների արժանանում են նաև նրանց ուսուցիչները, պարգևատրում է քաղաքապետարանի մշակույթի և կրթության բաժնի պետ Գորբադյանը։ Ես ուզում եմ շնորհավորել բոլոր մասնակիցներին, հատկապես հաղթողներին, ովքեր որ ունեցան այդ համարձակությունը գալու, պայքարելու և իրենց և իրենց դպրոցի աշխատանքը ցույց տալու։ Ամփոփելով արդյունքները կրկին խոսում են մրցույթ փառատոնի կարևորության, գրանցած ցուցանիշների ու տարածականության մասին։ Թեև անցյալ տարվա համեմատ այս տարի մրցույթի աշխարհագրությունը սահմանափակվեց մարզի տարածքով, կազմակերպիչները հույս ունեն, որ հաջորդ տարիներին հնարավոր կլինի առավել մասնակցային ու հայտնի դարձնել Կոմիտաս փառատոնը։ Մենք փորձելու ենք ներգրավել ամբողջ Հայաստանը, բոլոր մարզերը և քաղաքները, և դրա աշխատանքները մենք սկսենք արդեն այս տարվա վերջում, քանի որ մենք փորձելու ենք այլ մակարդակի միջոցառում կազմակերպել, որովհետև մենք փորձում ենք մոնիտորինգի միջոցով փորձել տեսնել արդյոք մենք մեր քաղաքը պոտենցիալը կների, որպեսզի հյուրընկալենք այդքան մարդ և մրցակցենք։ Մեր առաջին նպատակն է, որպեսզի մեր քաղաքի այն ավանդույթները, որ ունեցնենք տասնամյակներ, շարունակենք, այլ ավելի ամրապնդենք ու զարգացնենք։ Մրցույթները այդքան էլ օգտակար չեն, ավելի օգտակար են փառատոները, որովհետև երեխաները, երբ որ կանգնում են հաղթողի և ոչ հաղթողի այդ պատվանդանին, ինչ-որ միտեղ հոգու կոտրվածք է առաջանում, բայց ընդհանուր առմամբ նման մրցույթները հնարավորություն են ընձեռում, որպեսզի երեխաները շփվեն, առնչվեն, կարողանան փոխանակել, տեսնել իրենց հասակակիցների նվաճումները, ավելանան նրանց ձգտումները հասնելու այդ նույն մակարդակին։ Հնարավորություն է ընձեռվում մակարվաշները տարբեր դպրոցների իրար հետ հաղորդակցվեն, կիսվեն իրենց փորձով, իրենց նվաճումներով, իրենց մեթոդական նոր ձեռքբերումներով, այդ առումով շատ գովելի է։ Էրմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լույս է տեսել լրագրող, հրապարակագիր, գեղանկարիչ Հովհաննես Կարապետյանի ջերմակաղավնի պատմվածքների ժողովածուն։ Գիրքը բաղկացած է 18 կարճ պատմվածքներից, գրչակից ընկեր Խորեն Գասպարյանի ու հեղինակի խոսք բաժիններից։ Անհավակնոտ, դիտողունակ, թաղցոտ և նուրբ հումորով լի տողեր, այսպես է ջերմակաղավնի ժողովածուն բնութագրել Խորեն Գասպարյանը, թեև նշում է, որ հենց նրանք են համակում ընթերցողին նրանով, որ հորինված չեն, ապրված են։ Գրքի վերնագիրը համընկնում է առաջին պատմվածքի անվանման հետ, որտեղ նկարագրվում է սիրո տխուր պատմություն, պատմվածքն ավարտվում է հետևյալ տողերով. Սերը, որ ոչ մեկից խորուրդ չի հարցնում, ուշչունե ցավիչիկ դարձնելու բաժանման վտանգը ու ջերմակաղատնին թևին տալով մի օր էլ թրավ հեռացավ, իրենից ընդամենը մի փետուր, հիշողությունը թողնելով որպես անցած ապրած օրերի ապացույց, հիշատակ ու վայելք։ Հովհաննես Կարապետյանը նկարագրում է իր երիտասարդության որոշ դրվագներ, պատմվածքների գործողություններն ընթանում են ծանոթ ու սիրելի քաղաքում, սրճարանում, այգում։ Ծերության ու մենության թախիցը գրողի մոտ ոչ այնքան տհաճության, որքան կարեկցանքի դրսևորումներ ակնկալում։ Խավարը, մշուշը, անձրևն ու արևը հեղինակի ստեղծագործություններում մի տեսակ գույներ ու շունչ են առնում և ընթերցողի երևակայության մեջ վրցնում Կարապետյանի ներկապնակին հայտնվող պատկերները։ Հերոսներն այնքան մոտ են ու իրական, որ ակամայից ապրումակցում ես նրանց, զգում բազմախորուրդ լռությունը, դատում ժամանակի խորհրդի, չուղարկված նամակի, ժամանակի սլաքի դեմ բողոքող, լռության մեջ սեր ու բաժանում գտնող կերպարների վախճանի մասին։ Հեղինակը ժողովածոն համեմել է հումորով, լինում է այն, ինչ լինում է պատմվածքում, օրինակ Հովհաննես Կարապետյանը գրում է համզաչիմացիների ու ղշլաղեցիների չակերտավոր հակամարտության ու մրցակցության մասին։ Թող լինի այն, ինչ ճշմարիտ է, լավություն արա ջուրը գցիր, Աստված մեկ է, մի բաժակ բացվող լույսի համար,
Այս և մյուս խորհրդավոր վերնագրերի ներքո էլ ընկերությունն է գինովության հետևանքով ծագած։ Աշխարհի չար ու բարու խոհումն ու մեղայական աղոթքը, որ մանկության հուշերից միջհասունություն ուղեկցում է գրողին։ Ժողովածուի վերջում Հովհանես Կարապետյանը պատմում է ցեղասպանությունից մազապուրց հայրենադարձ նախնիների մասին, ապա նաև երկու դստեր ու թոռնուհիների։ Գիրքը տպագրվել է գրողի դստեր մեկենասությամբ, հեղինակն այն նվիրում է ծնողների Հարություն և Համասփյուռ Կարապետյանների հիշատակին։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։Հունիսի 10-ին կայացավ Արայընկերության կողմից բացառապես Լոռու և Շիրակի մարզերի հաճախորդների համար անցկացվող սուպեր վիճակահանությունը։ 4 ամիս առաջ մեկնարկած ակցիան նպատակ ուներ Հայաստանի հյուսիսում գտնվող հաճախորդներին տեղեկացնել ընկերության աշխատանքին, կազմակերպվող ակցիաներին, մշտապես թարմացվող և ցածր գներով ապրանքանիշերին։ Լոռու և Շիրակի մարզերում Արայի ներկայացուցիչ Արտյոմ Հովանեսյանի խոսքով այսօր ամբողջ հանրապետությունում ամենամատչելի գները Արայի խանութ ծրագրում է։ Մասնակցում են մեր բոլոր 4 ամսվա շահած կտրոնները։ Արայընկերությունը Փետր ամսին հայտարարեց երկարամյա խաղարկություն, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս ամիսներին բոլոր գնորդներով կգնում են կատարում Արայընկերությունից 90,000 դրամ և ավելին մասնակցում են խաղարկությանը, որտեղ խաղարկում են ման և մեծ կենցաղային տեխնիկ։ Արայը հանդիսանում է աշխարհահռչակ մի շարք ընկերությունների պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում, լինելով հանրապետությունում տեխնիկայի վաճառասրահների ամենամեծ ցանցերից մեկը, Արայի ընկերությունը իր հաճախորդներին է ներկայանում պարբերաբար թարմացվող և որակյալ տեսականիով, ինչը վստահորեն կգոհացնի ամենակմաչ հաճախորդի ճաշակը։ Ակցիան մեկնարկել էր փետրվարի 1-ից այն հաճախորդներ, ովքեր կատարել էին 99,000 դրամ և ավելի գնումներ, հնարավորություն են ունեցել մասնակցելու վիճակահանությանը։ Յուրաքանչյուր ամսվա խաղարկության ամփոփման ժամանակ Արայի ընկերությունը խաղարկել է ընդհանուր առմամբ 36 փոքր և 4 մեծ կենցաղային տեխնիկա։ Նրանք, ովքեր չեն շահել ամսական ամփոփման վիճակահանության ժամանակ, հնարավորություն ունեցան մասնակցելու սուպեր խաղարկությանը, որի ընթացքում խաղարկվեց 3 մեծ և 7 փոքր կենցաղային տեխնիկա։ 3 գեր մրցանակ և 7 մանր կենցաղային տեխնիկա, ընթացքում խաղարկվել արդեն 40 կենցաղային տեխնիկա մեծ և մանր։ Գշեր, քարիչ, վարսահարդարիչ, արդուկ, թեյնիկ և այլ փոքր կենցաղային տեխնիկա վիճակահանության ընթացքում գտան իրենց տերերին, իսկ գլխավորի 3 մրցանակը՝ հեռուստացույցը, լվացքի մեքենան և սառնարանը, բաժին հասան համապատասխանաբար Հերմինե Ասատյանին, Անահիտ Աբրահամյանին, Էլվինա Սոլոյանին, վերջիններս գնումներ կատարել էին նախորդ ամիսներին։ Հավատում ենք և շահեցինք։ Հաղթանակի օրն եմ գնումները կատարել ու հաղթած եմ ինձ համարում։ Շահել եմ լվացքի մեքենա, շատ շնորհակալ ենք Արայի խանութից, թող բոլորը գնեն և շահեն։ Ուշենք եկել են մի անգամ, այս անգամ զգում ենք, որ կշահենք։ Փոքր, մեծ կապ չունի, կարևորը որ շահել ենք։ Ձեզ շնորհակալ եմ, հարատև գործունեություն, հաջողություններ ունենամ, միշտ սենց ժողովրդինել անակնկալներ մատուցեն։ Արայընկերությունը միշտ ուշադրի է լինում նաման Լոռու և Շիրակի մարզի բնակիչներին, այսօր Լոռու մարզում նման մեծ ակցիա 4 ամսվա երկամա խաղարկություն միակն է դու ինքն հետականատես է եղել և բոլոր հաճախորդները մեզնից գոհ են մնում և այդիս պատճառով բոլոր հաճախորդների խնդրանքով անակնկալներ խաղարկությունները բնականաբար կլինեն։ Ամփոփելով վիճակահանության ընթացքը Արայի ընկերությունը խոստանում է, որ նմանատիպ միջոցառումները շարունակվելու են, մինչև հունիսի 30-ը խանութ ծրահում գործում է 25% դեր, ինչպես նաև հաճախորդներին հնարավորություն է տրվում ստանալ վճարման ենթակա գումարի 15%-ին համարժեք նվեր։ Արայի հասցեն ամփոփող է, քաղաք Վանաձոր Տիգնան Մեծի 50, սայն հասցեն է, որտեղ կատարված գնումները շատ հաճախ կարող են կրկնապատկվել։ Պաշամատինյան, Համանոյ Պապանյան, Մոլորակ։ Նորմել բժշկական կենտրոնը շարունակում է համալրել մատուցվող ծառայությունները նոր որակյալ և ժամանակակից սարքավորումներով։ Կենտրոնի կողմից հերթական առաջարկը կհետաքրքրի հատկապես հավասարակշռական ֆունկցիայի հետ կապված խնդիրներ ունեցող անձանց։ Սարգիս Գոքորյանն է ծանոթացել կենտրոնի նոր առաջարկներին։ Հաշվի առնելով հասարակության առջև պատասխանատվությունը, մշտապես նոր սարքավորումներով և բարձր որակավորում ունեցող անձնակազմով համալրվելու առաքելությունը, Նորմետ բժշկական կենտրոնը իր այցելուներին մատուցում է հերթական անակնկալը։ Իթևս այլ ծառայությունների այստեղ կատարվում է նաև ծայրամասային և կենտրոնական վեստիբուլյար ախտահարումների ախտորոշում։ Այժմ հիշյալ ախտահարումներն առավել հեշտ են ախտորոշվում, շնորհիվ Նորմետ բժշկական կենտրոնում առկա գերժամանակակից սարքավորումների։ Կենտրոնի ականջանի արտաբանությունը
իրավաբանության կաբինետը համալրվել է նոր եւ ժամանակակից ստանդարտներին համապատասխան սարքավորումներով։ Ականջանյան հարթաբանությունը ուսումնասիրում է մարդու լսողական եւ հավասարակշռական ֆունկցիայի խանգարման պատճառները։ Հետազոտությունն իրականացվում է գործիքային հետազոտությունների միջոցով, իսկ հավասարակշռության ֆունկցիայի գործիքային հետազոտությունը հնարավոր է իրականացնել միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ Հայաստանում հագեցած համապատասխան ժամանակակից սարքավորումներով։ Խոսքը վեստիբուլար վեստիբուլոմետրիայի մասին է, այսինքն, որի շնորհիվ իրականացվում է ճշգրիտ ախտորոշում նորագույն սարքավորման միջոցով, դա իրականացվում է միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ այդ սարքավորումը ամբողջ Հայաստանում։ Հանրապետությունում եզակի այս ծառայությունը վիդեոկոլոգրաֆիան ցավոտ պրոցեդուրա չէ եւ կատարվում է սկսած 12 տարեկանից։ Այն իր մեջ ներառում է հետևյալ տեստերը. հայացքով սահուն հետևելու, հայացքի ֆիքսման տեստ, սակադային եւ օպտոկինետիկ տեստեր։ Այս տեստերի օգնությամբ կարելի է բացահայտել կամ բացառել կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիայի պատճառով առաջացող խանգարումները, որոնց դեպքում առավել տարածված գանգատներն են գլխապտույտը, հավասարակշռության եւ կոորդինացիայի խանգարումները, լսողության անկումը, սրտխառնոցը, փսխումը եւ այլն։ Դա կոմպյուտերային է եւ օբյեկտիվ է, այսինքն այստեղ մարդու գործոնը բացակայում է։ Առաջինը, երկրորդը նա հեշտացնում է հետազոտությունը եւ տալիս է լիարժեք ինֆորմացիա վեստիբուլար ապարատի ֆունկցիայի խանգարման մասին եւ բացի դրանից նա ժամանակի մեջ ավելի կարճ է տևում, քան հնագույն մեթոդներով իրականացվող հավասարակշռական ֆունկցիայի հետազոտությունը։ Հիմնվելով հետազոտության տվյալների եւ ախտորոշման հիման վրա, լսողական ֆունկցիայի խանգարման բուժումը կարող է իրականացվել կամ դեղորայքային կամ վիրահատական ճանապարով, կախված հավասարակշռության ֆունկցիայի խանգարման տեսակից եւ ախտորոշումից։ Բուժումը կարող է իրականացվել նաեւ վերականգնողական հատուկ վարժությունների միջոցով, ինչը եւս կարելի է կատարել տեղում Նորմետ բժշկական կենտրոնի ականջանյան հարթաբանության նորագույն սարքավորումներով համալրված կաբինետում։ Իմանալով արդեն պատճառը, տևողությունները բուժման տարբեր են։ Դա կարող է լինել երկարատև եւ կրկնվել տարին 2 անգամ կուրսը բուժման, դա կարող է լինել կարճատև բուժման կոնսերվատիվ դեղորայքային նկատի ունեմ եւ կարող է լինել զուտ մի քանի ժամվա վարժությունների շնորհիվ։ Նորմետ բժշկական կենտրոնը հավատարիմ իր որդեգրած սկզբունքներին մշտապես հոգում է նաև մարզաբնակ քաղաքացիների մասին։ Վերոնշյալ գանգատների դեպքում քաղաքացիները նախ կարող են դիմել Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մասնաճյուղ, որտեղ ըստ անհրաժեշտության տեղի մասնագետները տեսակապի միջոցով կապ կհաստատեն մայրաքաղաքի իրենց գործընկերների հետ, որից հետո միայն հարկ եղած դեպքում այցելուները կուղեգրվեն Նորմետի Երևանյան մասնաճյուղ։ Այս կերպ Նորմետ բժշկական կենտրոնի բուժանձնակազմը բացառում է այցելուների անհարկի տեղափոխությունը մայրաքաղաք, խնայելով այցելուների թե ժամանակը և թե ֆինանսական միջոցները։ Սարգիս Գոքորյան, Գուարմ Օվսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Հերթական ակցիան Նորմետ բժշկական կենտրոնում, դենսիտոմետրիա 50% զեղչով ընդամենը 6000 դրամով։ Հետազոտությունն իրականացնող բացառիկ սարքավորման միջոցով հնարավոր է ախտորոշել և կանխարգելել օստեոպորոզ հիվանդությունը։ Հերթագրվելու համար անհրաժեշտ է այցելել Վանաձորում գործող Նորմետ կամ զանգահարել 0322 24090։ Բացառիկ ակցիա Նորմետ բժշկական կենտրոնի կողմից, Վահանաձև կեղձի հետազոտությունը ընդամենը 1500 դրամով։ Տեղեկությունների և հերթագրվելու համար զանգահարել 0322 41 64 և 055 42 22 01 հեռախոսահամարներով։ Նորմետ բժշկական կենտրոն, մեկ քայլ առաջ Հայաստանի առողջապահական համակարգում։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Evadent ստոմատոլոգիական կլինիկան։
Իսկ հայ եղանակի մասին հանրապետության տարածքում հունիսի 10-ին օդի ջերմաստիճանն է ապես չի փոխվի։ 11-ին կնվազի 2-ից 4 աստիճանով, իսկ հա 12-ից 13-ի երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում, 10-ից 11-ը կեսօրից հետո շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Տաշիր քաղաքում սպասվում է 12-ից 3-ը մինչև 23 աստիճանտակություն, առավելապես առանձտեղումների եղանակ։ Ալավերդիում սպասվում է 17 սնդիկի սյուն, առավոտյան ժամերին կգերազանցի մինչև 27 աստիճանտակություն։ Սպիտակում սպասվում է 14-ից 26 աստիճանտակություն, այստեղ նույնպես արևային եղանակ է։ Ստեփանավանում սպասվում է 14 3-ը մինչև 27 աստիճանտակություն, օրվա երկրորդ կեսին հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Վանաձորում սպասվում է 17-ից 29 աստիճան արևային եղանակ եւ Երևանում 21-ից 32 աստիճան կրկին արևային եղանակ։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։